Հունաստանում կայացած խորհրդարանական ընտրություններից հետո խորհրդարան անցած քաղաքական կուսակցություններին չի հաջողվում ձևավորել կոալիցիոն կառավարություն։ Ձախ արմատական Սիրիզա կուսակցության առաջնորդ Ալեքսիս Ցիպրասը հրաժարվել է մասնակցել այսօր նախանշված կոալիցիոն բանակցություններին։ Չորս քաղաքական ուժերի, այդ թվում և Սիրիզայի մասնակցության բանակցություններ հրավիրել է երկրի նախագահ Կարոլոս Պապուլիասը։ Ալեքսիս Ցիպրասը երեկ հայտարարել է, որ չի պատրաստվում մեկ սեղանի շուրջ քննարկումների նստել նրանց հետ, ովքեր շարունակում են սատարել հակաճգնաժամային կոշտ քաղաքականությունը, ինչի դիմաց Հունաստանը Եվրամիությունից և Աշխույթի միջազգային հիմնադրամից կստանա ֆինանսական աջակցություն։ Խորհրդարանական ընտրություններում Սիրիզան զբաղեցրել էր երկրորդ տեղը։ Կուսակցություններից որևէ մեկին չէր հաջողվել ստանալ ձայների առավելագույն քանակ։